George, no la calls. Իշխանությունը հոգեվարքի մեջ է, հավատացեք։ Տեսեք, ոչ, իշխանությունը հոգեվարքի մեջ է, իշխանությունը չի կարողանալու մնալ։ Բայց սա ժամկետները ինչի մասին խոսում են, կախված են նրանից, թե հանրությունը մեզ աջակցելու է այդ հարցում, թե ոչ։ Տեսեք, այսօր մենք փողոցում ունենք հասարակական քաղաքական գործիչների կողմից կազմակերպված մի շարժում, որը իմ շատ մեծ ուրախությանը թափ է հավաքում, և ես ուզում եմ այս առիթը օգտագործել և կոչ անել բոլորին անպայման մասնակցել այդ շարժմանը։ Բայց նաև այդ շարժման կազմակերպիչներին ուզում եմ խնդրեմ, որպեսի նրանք հստակ պահանջներ ներկայացնեն, ոչ թե մենակ թուղթը հրապարակելը։ Հիմա ինքը կասի, որևէ փաստաթուղթ չկա, ես իմ շրջապատում մի տերմին եմ օգտագործում, որ հիմա հանրայնացնեմ, թող սկսեն դե հիմա էլ դրա շուրջ խոսալ։ Ես մի հատ մասնագիտություն եմ ձեռք բերել ցավոք սրտի, որի անունը Նիկոլա Գետա։ Ես որպես Նիկոլա Գետ ձեզ ասում եմ, այս մարդը վախեցած նստած սպասում է իր վճռին, իր ճակատագրի ինչա լինելու։ Հիմա եթե մենք իրա հետ մտնենք պոլեմիկայի մեջ, դիսկուրսի մեջ, ասենք դու ի՞նչ փաստաթուղթ ես հրապարակելու, նրան ոչ մեկ չկա այս երկրում մի մարդ, ով կարա այդ դուրսում հաղթի։ Կասի չունեմ փաստաթուղթ, հետո կասի ունեմ փաստաթուղթ, հետո կասի ես տենց չէի ասել, կսենց էի ասել, անենց էի ասել, ու ոչ մեկ չի կարալու բան անի։ Փաստաթուղթը, այո, շատ կարևոր է, բայց ինքը հիմա ասել է, որևէ փաստաթուղթ չկա, բայց այն դեպքում, որ ասում է իմ համար արդեն Ռուսաստանի գլխավոր շտաբն այդ փաստաթուղթը առաջարկի, իմ համար ընդունել է, բայց ասում է փաստաթուղթ չկա, հա, ասում է չկա, հետո ասում է նախապայման չկա, որ պետք է մի պահանջ լինի, Բեշերը թավակի թող գնա, երկիրը փրկենք, երկիրը փրկվի, պատերազմի ընթացքում նախկին երեք նախագահները, վարչապետները, պաշտպանության նախարարները, արգորդ նախարարները, ԱԱՑ ղեկավարները, բոլորը պետական, քաղաքական գործիչներ ասացին այն գեր, արի ստեղծենք, չգիտեմ, պաշտպանության կոմիտե, արի օգնենք, երկիրը խելքի բերենք, կարգի հրավիրենք, ինչ արեց, ոչ մի բան, հրաժարվեց, արգելեց բոլոր մարդկանց մասնակցել պաշտպանությանը։ Մի խոսքով, շարժումը թափ կհավաքի և վճիռը ներսում թե կայացվի, թե դրսում, իր հեռանալու վճիռը կայացվի ներսում։ Պետք է ես ուզում եմ, որ որոշեն ներսում, ես ամեն ինչ անելու եմ, որ որոշեք ներսում, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան երկիր է և Հայաստանի Հանրապետությունը ունի անկախություն, որը բացարձակ արժեք է մեր բոլորիս համար, շնորհակալություն։